Ողջույն։ Դեկտեմբերի 21-ից 22-ը արդեն երրորդ անգամ Հայաստանում անցկացվելու է նորարարության և ծրագրավորման հեքաթոնյան մրցույթը։ Այն յուրատեսակ փառատոն է, որի ընթացքում թիմերը, որոնք կազմված են ծրագրավորողներից և ոչ միայն, 24 ժամվա ընթացքում իրենց նոր գաղափարներն են ներկայացնում, թե ինչպես կարող են խնդիրները լուծել նորարարական և ծրագրավորման միջոցով, նորարար նախատիպեր են ներկայացնում։ Այսօր մեդիակենտրոնում մենք հյուրընկալել ենք հեքաթոնյան 2013 մրցույթի նախաձեռնողներին և գործընկերներին։ Հանրային լրագրության ակումբի ղեկավար Սեդա Մուրադյանն է մեզ մոտ, Microsoft Innovation Կենտրոն Հայաստանի տնօրեն Եվա Հյուսյանը, Գրիգոր Բարսեղյանը, Microsoft ընկերության Հայաստանյան գործադիր գրասենյակի տնօրեն, և մեր սրահում են նաև Արմենիա միջազգային օդանավակայաններ ընկերության գլխավոր մենեջերի տեղակալ Անդրանիկ Շխյանը և ադմինիստրատոր Գայանե Ստեփանյանը։ Այս տարի մրցույթն ունի հեքաթոնյան թրիչ 2013 խորագիրը։ Սեդա, ինչ է սպասվում ուղևորներին և որ ուղղությամբ է թրիչքը։ Բարև ձեզ, շնորհակալություն լրագրողներին, որ այսօր այստեղ են, ժամանակ են գտել մեր միջոցառմանը մասնակցելու։ Թրիչքի վերաբերյալ ես կարծում եմ, որ նորարար մտածողության մեջ թրիչքի վերջնակետը կարող է լինել ամբողջ աշխարհը և աշխարհի ամենատարբեր կետերը, քանի որ նոր տեխնոլոգիաների ոլորտում և ընդհանրապես այն ոլորտում, որի հետ առնչվում է հեքաթոնը, սահմաններ չկան և լավ գաղափարը, տաղանդավոր գաղափարը և տաղանդավոր թիմը կարող է այդ թրիչքը իրականացնել աշխարհի շուրջ, սա որպես ներածություն։ Երրորդ տարին է, ես շատ ուրախ եմ, որ մենք երրորդ տարին է կարողանում ենք իրականացնել հեքաթոնյանը, և շատ շնորհակալ եմ մեր բոլոր են գործընկերներից, աջակիցներից, որոնք հնարավոր են դարձնում։ Այս տարի մենք որոշեցինք կազմակերպել Զվարթնոց օդանավակայանում, և մասնավորապես շնորհակալություն Զվարթնոցին, որ մեզ համաձայնեց իր հարկի տակ վերցնել 24 ժամ։ Մեր գլխավոր նպատակն էր ավելի հանրայնացնել հեքաթոն ֆենոմենի, հեքաթոն երևույթը և նոր տեխնոլոգիաների նկատմամբ, ծրագրավորման նկատմամբ հետաքրքրությունն ավելի ակտիվացնել մասսայական մի վայրում, և դրանից ավելի լավ վայր, քան Զվարթնոցը օդանավակայանը, մենք չէինք կարող գտնել։ Շնորհակալություն։ Եվա, քանի թիմ է մասնակցում այս տարի և նախորդ տարիների համեմատ արդյոք մասնակիցների աճը գրանցվել, հետաքրքրությունը մրցույթի նկատմամբ աճում է։ Միանշանակ աճում է, եթե նայենք, հա, երկու տարի առաջ մենք 33-34 հայտ ունեինք, անցյալ տարի մոտ 35 թիմ էր մասնակցում, այս տարի դեռ չի ավարտվել հայտերի ընդունումը, դեռ մի քանի ժամ ունենք, սակայն սպասում ենք, որ մոտ 50 հայտ կունենանք, այսինքն նորվա վերջում։ 50 հայտից դե սովորաբար բոլորը չեն, որ մասնակցում են, չնայած չկա ոչ մի նախնական ընտրություն, մենք, այսինքն բոլորի համար բաց է, բոլոր դիմորդները կարող են մասնակցել, կարծում եմ 45-ից 50 թիմ մենք տեղում կունենանք ամսի 21-ին, ինչը միանշանակ աճ է, և այս տարի համ մրցույթը արդեն ավելի, հա, ոնց որ ճանաչելի էր մեր մասնակիցների կողմից, համ էլ մյուս կողմից ես կարծում եմ ինչ-որ չափով նաև վայրն էր, որը այդքան ոգևորեց և ոգեշնչեց մասնակիցներին, որովհետև 24 ժամ անցկացնում են, շատ կարևոր է, որ լինի լուսավոր, հետաքրքիր, հա, հանրային, տաք։ Նախորդ երկու հեքաթոնյան մրցույթների արդյունքների մասին խոսենք, թերևս Եվան կպատասխանի, ինչ ծրագրեր կան, որ այսօր մենք կիրառում ենք և դրանք հեքաթոնյան ծնունդ են։ Փորձեմ սկսել թվարկել, հա, բոլորը կարողա չհիշեմ։ Իրականում մի 6-7 ընկերություն է գրանցվել հեքաթոնի արդյունքում, ինչը կարծում եմ շատ-շատ լավ արդյունք է, այսինքն անպայման չէ, որ այն պրոդուկտը, հա, կամ ծառայությունը, որը մշակվել է հեքաթոնի ընթացքում, հենց այդ պրոդուկտով ընկերությունը մտնի շուկա։ Շատ հաճախ ունեցել ենք դեպքեր, երբ հեքաթոնից ոգեշնչված երիտասարդները ստեղծել են ընկերություն, և ինչու ոչ, նոր գաղափար են գեներացրել և նոր պրոդուկտով այսօր շատ հաջող գործում են թե հայկական և թե արտասահմանյան շուկայում։ Դրանով ուզում եմ ասել, որ այսինքն սա մի ձևաչափ է, որտեղ
կարող են եւ տեղում էլ ծնվել նոր գաղափարներ, այսինքն անպայման չէ, հա, այն մարդը, որ ինչ-որ մի գաղափարով գալիս է, հենց այդ գաղափարով էլ ամեն ինչ ավարտվի։ Սա process-ի սկիզբ է, եւ մենք մեր տեսանկյունից, քանի որ մեր նպատակն է նոր ստարտափների ստեղծումը, հա, տեխնոլոգիական հենքով Հայաստանում, սա գնահատում ենք որպես շատ լավ միջավայր, այսինքն այդ նոր ստարտափների ոնց որ ծնվելու համար, հա, առաջին քայլի համար։ Հեքաթոնում հենց ծնված պրոդուկտներից, որոնք հնարավոր է հայտնի են, հա, մեր շահառուներին, մեկը կարող եմ նշել, դա 4CAR AM վարորդական կայքն է, որի շատ փոքր մասը եւ մի քիչ այլ տեսքով էլի ներկայացվեց հեքաթոնի ընթացքում, բայց որը այսօր աճել է եւ դարել է 21,000-ից ավել շահառու ունեցող վարորդական վարորդների համար սոցիալական կայք, որտեղ վարորդը կարող է ստանալ ցանկացած տեղեկատվություն իրեն վերաբերող, սկսած, հա, այդ իր ուրեմն խախտումների վերաբերյալ ծանուցումները, վերջացած SMS-ի միջոցով այլ մեքենաների հետ շփումը, ֆորումներ, քարտեզ եւ այլն եւ այլն։ Երկրորդ ստարտափը, որը ստեղծվել է, դա Big Brain ընկերությունն է, որը Kinect-ի, Microsoft-ի Kinect-ի վրա ծրագրավորմամբ ուրեմն սկսեց հեքաթոնը եւ 2 տարի առաջ քաղաքապետարանում տեղի ունեցած հեքաթոնում հաղթող ճանաչվեց, այսօր էլի կայացած ընկերություն են, այսինքն ոչ միայն Kinect-ի հենքով ծրագրավորում են, այլ նաև այսօր ամերիկյան շուկայի համար ուրեմն առողջապահության ոլորտում պրոդուկտ են սարքում։ Apollo Soft ընկերությունը կարող եմ նշել, որը խաղեր է սարքում եւ իր խաղերից մեկը Shell-ին, որը էլի անցյալ տարվա հեքաթոնում հաղթող ճանաչվեց, այսօր 100,000-ից ավել ներբեռնում ունի Windows Phone-ի շուկայում։ Landsharp ընկերությունը իր voice board-ով էլի մեկ այլ ուրեմն գաղափարով, հա, հիմնադիրը Landsharp-ի ներկայացավ անցյալ տարվա հեքաթոնին, բայց այսօր իրենք ուրեմն ոչ միայն ստացան առաջին ֆինանսավորումը բուլղարական venture-ային հիմնադրամից, այլ նաև արդեն ստացել են երկրորդը եւ այլ աղբյուրներից ունեն ֆինանսավորում եւ շատ լուրջ եւ հետաքրքիր էլի Kinect-ով կառավարվող պրեզենտացիայի գործիք են սարքում, էլի համաշխարհային պրոդուկտ։ Այդ մի քանիսը, որ հիշեցի, թվարկեմ։ Շնորհակալություն։ Պարոն Շխյան, դեկտեմբերի 21-ից 22-ը Փաստորեն օդանավակայանը բացի իր հիմնական գործառույթը գերծանրաբեռնված է աշխատելու, արդյոք այդ 24 ժամը այդ հեքաթոնյան թռիչքը չի խանգարելու մյուս թռիչքներին, ինչ է նախատեսվում։ Բարև ձեզ։ Ես նախ եւ առաջ կուզենամ շնորհակալություն հայտնեմ նախաձեռնողներից եւ Microsoft-ի Երևանյան գրասենյակից այս հնարավորությունը նաեւ մեզ համար ընձեռնելու եւ մեզ մասնակից դարձնելու համար ընդհանուր process-ին, քանի որ ավիացիան ինքնին տեղեկատվական տեխնոլոգիաների հետ անմիջական կապ ունեցող ոլորտ է եւ ինչու ոչ, կարծում ենք, որ այս միջոցառման ընթացքում հնարավոր կլինի ստեղծել մի նոր գաղափար կամ մի նոր product, որը հետագայում կարող է նաև իր կիրառումը ունենալ հենց մեր ոլորտում։ Իսկ ինչ վերաբերվում է ուղևորներին, ապա վստահ կարող եք լինել, որ մեր օթանավականը իր չափանիշներով, իր բոլոր հանգույցներով պատրաստ է հյուրընկալել եւ այս միջոցառումը եւ նաեւ հետագայում նմանատիպ շարունակական մյուս միջոցառումներ։ Շնորհակալություն։ Հարցեր, խնդրեմ։ Անգործականություն։ Ես ուզում եմ ճշտել, մրցանակային ֆոնդը ինչպիսին է եւ քանի թիմ է ճանաչվելու խախտով եւ ինչ են ստանալու։ Ուրեմն այս տարի ունենք հետեւյալ պատկերը։ Ունենք 1 խախտով, որը կարժանանա 1 միլիոն դրամ մրցանակի։ Բացի այդ, ունենք երկրորդ, երրորդ եւ չորրորդ տեղերի համար ավելի խրախուսական մրցանակներ, ուրեմն սմարթֆոններ եւ նաեւ կլինեն խրախուսական փոքրիկ մրցանակներ տարբեր մրցույթների, հա, տեղական ինչ որ հետաքրքիր ինտերակտիվ մրցույթների որպես արդյունք։ Ներկայացնում եմ, այսօրը իր մրցանակը չի սահմանելու։ Ճիշտն ասած, այս պահին դեռևս չենք քննարկել, բայց առաջարկը դեռևս ունենք 2 օր կմտածենք։ Արդեն ներկայացված թիմերը հիմնականում որ ոլորտին է ուղղված իրենց նախաձեռնությունները, դա ծրագրավորում է կամ ինչ-որ ծառայություններ։ Միացած, հա, բոլոր ծրագրերի մեջ կա ծրագրավորման կոմպոնենտ, սովորաբար։
Ոլորտները շատ դժվարանում եմ ասել, քանի որ շատ բազմաբովանդակ են, հա, կան սոցիալական խնդիրներ Հայաստանի շուկային վերաբերվող, օրինակ կրթության ոլորտում ծրագրեր, ինչ որ սոցիալական խնդիր լուծող, բայց նաև կան շատ-շատ ծրագրեր, որոնք գլոբալ են, միտված չեն անպայման հայկական շուկային, այսինքն կան շատ մոբայլ հավելվածներ առաջարկների մեջ, կան խաղեր, կան բարդ, այսինքն ձեռնարկությունների համար համակարգեր առաջարկված, եւ քանի որ մենք այս տարի ոչ մի ոլորտային եւ թեմատիկ սահմանափակում չենք դրել, ասել ենք սարքեք այն, ինչը ձեզ հարազատ է եւ ինչը կարծում եք կարող եք տանել հաջորդ փուլ եւ հանել հաջողությամբ շուկա, իսկապես սպեկտրը անսահման է, դժվարանում եմ ինչ որ անգամ մի ուղություն նշել, որը ավելի գերակա է։ Հարցեր չկան, ամփոփելով որևէ դիտարկում, որ կուզեիք դուք անել, որի մասին հարց չհնչեց եւ չտրվեց, ու նաեւ կուզեի յուրաքանչյուրիդ կարծիքը լսել, թե որքանով է կարևոր Հեքաթոնյան այս մրցույթը ոլորտի զարգացման համար։ Ես ավելացնեմ, որ մեզ շատ են, հա, դիմում այդ հարցով, ինչքանով է բաց մուտքը, իրականում մուտքը բոլորի համար բաց է, այսինքն ոչ միայն թիմերի համար, եւ բացի բուն ծրագրավորումից մենք ունենալու ենք հետաքրքիր հյուրեր, թե կառավարությունից, էկոնոմիկայի նախարարությունից եւ թե մասնավոր ընկերություններից եւ հետաքրքիր խոսնակներ, որոնք 2-3 ներկայացում ունենք նախատեսված, որոնք կարող կարծում շատ հետաքրքիր կլինեն ոչ անպայման բուն ծրագրավորողներին, այսինքն ցանկացած մարդ ով մտածում է իր բիզնեսը ստեղծել Հայաստանում, կարող է ուրեմն գալ եւ մասնակցել։ Իսկ ընդհանուր առմամբ, քանի սկսել եմ ավարտեմ, ուրեմն մեր տեսանկյունից երկու կարևորագույն բան, որ ուզում եմ նշել։ Առաջինը, դա նոր ստարտափների ձևավորումն է, ինչը կարծում եմ Հայաստանի համար հատկապես այս ոլորտում ուրեմն անչափ կարևոր է, որովհետև սա միակ ոլորտն է, որտեղ Հայաստանը կարող է աշխարհի հետ մրցել։ Եթե համեմատենք մնացած այլ ոլորտների հետ, շատ քիչ է, հա, նմանատիպ քանակի միջազգային ընկերությունները Հայաստանում, շատ քիչ են ուրեմն նմանատիպ քանակի աշխատուժը Հայաստանում, որը կարող է այսօր ստեղծել մի product, որը կարող է համաշխարհային շուկայում լինի մրցունակ։ Եվ մենք արդեն ունենք, հա, քանի դեպք գրանցված Հայաստանում, երբ որ ինչ որ մի փոքր մոբայլ հավելված, որը ամբողջությամբ ստեղծվել է Հայաստանում, այսօր 80 միլիոնից ավել ներբեռնում ունի միջազգային շուկայում, Android-ի շուկայում, օրինակ, կամ VMware-ի մուտքը Հայաստան, որը էլի մաքուր տեղական հայկական բիզնեսի ուրեմն գնման արդյունքում է տեղ ունեցել եւ էլի շատ նմանատիպ օրինակներ։ Այսինքն սա ինչ որ մի ձևաչափ է, որտեղ ուզում ենք ցույց տալ, որ տեսեք, հնարավոր է, եկեք, դուք էլ սարքեք, փորձեք, եւ կան ինֆրակառուցվածքներ, որոնցից մեկը մեր կենտրոնն է, որոնք կարող են ձեզ օգնել եւ տանել հաջորդ փուլ։ Երկրորդ ուղղությունը, որ այսօր հետաքրքիր վիճակագրություն ունենք, պարզվում է, որ մեր գերազանցիկների շատ մեծ տոկոսը գնում են եւ դառնում են տնտեսագետներ եւ իրավաբաններ, ինչը վատ չէ, բայց իրականում եթե տեսնեք պահանջարկը, հա, աշխատանքի նույն տնտեսագիտության ոլորտում շատ փոքր է եւ նույն ձեւով աշխատավարձներն են շատ փոքր։ Այսինքն նման massայական միջոցառումներ անելով մենք ուզում ենք ցույց տալ մեր երիտասարդներին, որ տեսեք, թե ինչ հնարավորություններ կան ոլորտում, թե ինչքանով ավելի բարձր են աշխատավարձները այս ոլորտում, եւ ինչու՞ չէ, դու կարող ես այս ոլորտում ունենալ քո ընկերությունը, որը վաղը մյուսօրը միլիոնավոր դոլարներով կարող է վաճառվել, կամ ինչու ոչ չվաճառվել, այլ գործել համաշխարհային շուկայում։ Այս երկու նպատակն են, որ մեր տեսանկյունից շատ կարևորում ենք, եւ տարեց տարի տեսնում ենք այդ աճը եւ հետաքրքրություն նաեւ մյուս կողմից, ինչը շատ ուրախալի է։ Շնորհակալություն։ Նախ եւ առաջ ասեմ, մրցանակների մասին հարց եղավ, մի փոքր ավելացնեմ։ Իհարկե միշտ ունեցել ենք շատ լուրջ մրցանակային ֆոնդ, հա, եւ վստահ եմ, որ այս տարի էլ դա կլինի, արդեն պատասխանեց Իվան այդ հարցին, բայց ասեմ, ամենամեծ մրցանակը մասնակիցների համար դա տեսանելի լինելու հնարավորությունն է, որովհետեւ մեր փորձը ցույց է տալի, որ ամենամեծ տաղանդավոր երիտասարդների մասնակիցներին ամիջապես եւ աշխատանքի առաջարկներին եղե, եւ Եվան արդեն իսկ պատմեց, որ ունենք նաեւ success story-ներ, այդպես ստարտափ ընկերություններ եւ venture-ային կապիտալներից եւ այլը։ Սա երիտասարդների համար հնարավորություն է հայտնել հանրությանը իրենց գաղափարների մասին, ցուցադրել իրենց լուծումները, եւ կարծում եմ ամենամեծ մրցանակն է բոլորիս համար։ Օգտվելով առիթի, ցանկանում եմ իմ խորհրդանշականությունը հայտնել
բոլոր մեր գործընկերներին շատ շնորհակալ եմ, որովհետև գտնում եմ, որ իսկապես շատ կարևոր եւ օգտակար նախաձեռնություն է սա, եւ նաեւ իհարկե բոլոր մասնակիցներին ցանկանում եմ հաջողություն եւ մեծ նվաճումներ։ Բարի թռիչք, շնորհակալություն։ Ես էլ ուզում եմ ավելացնել Հեքաթոնյանի մրցանակների այդ առնչվող հարցի հետ կապված, ինձ թվում է նաև մասնակցությունն էլ է մրցանակի պես մի բան, եւ Եվան խոսեց նրա մասին, թե ինչ հնարավորություններ են ունենում թիմերը Հայաստանից դուրս ներդրումներ գտնելու, ինչպես նաև Հայաստանի ներսում վենչուրային ֆոնդերից կամ այլ ներդրողներից։ Ես ուզում եմ նաև ընդգծել մի այլ երևույթ նույնպես, որ թիմերը նաև հնարավորություն են ունենում տեղում միջազգային կազմակերպությունների ուշադրությանն արժանանալու, նախորդ տարիների փորձից ելնելով կարող եմ ասել, որ մի շարք գաղափարներ, որոնք չհաղթեցին Հեքաթոնում, Հեքաթոնի ավարտից հետո առաջարկներ ստացան միջազգային մի քանի դոնոր կազմակերպությունների կողմից եւ դիմեցին իրենց գաղափարով որպես հայտատուներ ու ստացան դրամաշնորներ։ Այդպիսի նախագծերից է MyNews.am-ը, MyNews Mobile-ը, CityBugs.am-ը եւ ելի մի շարք այլ փոքր, այնպես որ Հայաստանի ներսում նույնպես դրամաշնորհային ֆոնդեր կան, որոնց կարող են թիմերը ներկայացնել իրենց գաղափարները, եթե դրանք համապատասխանեն տվյալ ֆոնդերի պրիորիտետներին։ Եվ Հեքաթոնի կարևորության մասին ինձ թվում է մեզ համար շատ, բոլորն էլ նշեցին, որ շատ կարևոր է այդ հանրայնացումը, հա, այդ նորարար տեխնոլոգիաների նկատմամբ հետաքրքրության խթանումը, թե երիտասարդների շրջանում եւ թե ընդհանրապես լայն հասարակության շրջանում։ Եվ ես ուղղակի կոչ եմ անում, որ մեր Հեքաթոնյանի մասնակիցները իրենց ճամպրուկները լցնեն գաղափարներով ու ամսի 21-22-ին գան այդ ճամպրուկներով Հեքաթոնյանին, բայց ոչ թե մեկնելու նպատակով, այլ գաղափարի վրա աշխատելու եւ գաղափարը աշխարին ներկայացնելու նպատակով, աշխարհ ուղարկելու նպատակով։ Բոլորին ուզում եմ մաղթել հաջողություն, եւ Հեքաթոնյանը ընդամենը սկիզբն է, սկիզբն է, որից հետո բացվում են շատ հնարավորություններ։ Երևի շարունակելով ձեր միտքը, կուզեի ընդգծել, որ հանդիսանալով սկիզբ որպես տեղանքի ընտրություն այս տարի, մենք արդեն կարող ենք ասել, որ մեր ընկերությունը բաց է նման հեռանկարային եւ այդպիսի պրոյեկտների համար, որի հիմքում ընկած է մարդկային ամենակայուն եւ մեծ կապիտալի արժեվորումը, ինչպիսին մարդկային միտքն է։ Եզրափակելով կցանկանայի մեկ անգամ եւս ընդգծել, որ դեկտեմբերի 21-ից 22-ը 24-ժամյա տևողությամբ տվյալ միջոցառման մասնակիցները իրենց սկզգան շատ հարմարավետ, իրենց միտքը օգտագործելու համար եւ տալու ստեղծելու այն ամեն ինչի համար, որ իրենք այդ 24 ժամը պետք է լինեն օդանավակայանում։ Եվ իրապես համոզված ենք, որ սա սկիզբն է նաեւ համագործակցության նմանատիպ միջոցառումների, որի համար օդանավակայանի դռները միշտ բաց են։ Շնորհակալություն։ Թե ավելացնելու բան չունակ եւ հարցեր չկա, շնորհակալություն մեր սրահում հյուրընկալվելու համար։ Հիշեցնեմ, որ մեզ մոտ էին Հեքաթոնյան Թրիչ 2013-ի նախաձեռնողները եւ գործընկերները՝ Արմենիա միջազգային օդանավակայաններ ընկերության գլխավոր մենեջերի տեղակալ Անդրանիկ Շխյանը, ադմինիստրատոր Գայանե Ստեփանյանը, հանրային լրագրության ակումբի ղեկավար Սեդա Մուրադյանը, Microsoft ընկերության հայաստանյան գրասենյակի տնօրեն Գրիգոր Բարսեղյանը եւ Եվա Հյուսյանը, Microsoft Innovation Կենտրոն Հայաստանի տնօրենը։ Ես Աղավնի Եղիազարյանն եմ, կհանդիպենք, շնորհակալություն։ Ես հաջողություն։